Հայաստանը պատրաստ չէ օգուտներ քաղել Ռուսաստանի դեմ միջազգային պատժամիջոցներից։ Հախուստը, որ մենք արտանում ենք, հիմա ներգրում ենք, ոչքի, որ մենք արտանում ենք, հիմա ներգրում ենք, միքը մենք ավելի շատ ներգրում ենք, քան արտանանում ենք։ Մենք սոցիոլոգի ռուսներին կարող ենք առաջարկել ոգելից խմիչք, միկրոէլեկտրոնիկան, այրիտի արտադրած սոսինձը, միշտեր խմիչքից բացի առաջարկելու բան չկա, բայց ինչու Ռուսաստանը պետք է նայի Հայաստանի կողմը, զարմանում է տնտեսագետ Վարդան Բոստանջյանը։ Մեր շուկաներում հանդիպում ենք, ասենք, մի փոքր ամանով խնձոր, տանս, բան ասում ենք, բավականաչափեր շատ է, ինչի Ռուսաստան չեն տան, ինչը տանենք Ռուսաստան։ Մեր գյուղատնտեսական ապրանքների որակն էլ է կասկածելի, ասում է սոցիոլոգ Հարուն Ադիբեկյանը, Եվրոպան այդ ապրանքները չի էլ ընդունի։ Արարատյան դաշտավարը, երբ որ ԴՏՏ-ն օգտագործում են որպես միջատների դեմ պայքարի միջոց, 4-5 անգամ ավելի շատ է ստացել նորմալից, քան հասարակական միության այլ երկրներ։ Կնոջ կաթի մեջ հայ կնոջմա, ԴՏՏ-ն նորման, ԴՏՏ-ի, տասնյակ անգամ ավել էր։ Հայաստանն ընդհանրապես վարկանիշ չունի Ռուսաստանի բիզնես միջավայրում, ասում են, որ այստեղ հարկային անարդարություն է, թալանում են մարդկանց իշխանություններն ինչ ուզում անում են։ Սա ասում է համապետական ընտրությունների ժամանակ իշխանություններին միշտ խոշոր վարկանիշներ ապահովված սոցիոլոգը և շարունակում. Հայաստանը ոտքի կանգնեցնելու համար 10 տարում 150 միլիարդ դոլար է պետք։ Եվրոպան չի օգնի, Եվրոպան ասում է գնա, մի հատ լողացի սանրվի, սափրվի, մի չկրթվի, մի հատ էլ գնա, էթիկայի կանոնները կարդա, իմացի ըմբարքի ստանդարտները, նոր կգաս, ես քեզ կընդունեմ։ Տնտեսագետ Վարդան Բոստանջյանը Ռուսաստանի դեմ միջազգային պատժամիջոցներին պատրաստ չլինելու համար մեղադրում է մեր իշխանություններին, փոխանակ գյուղատնտեսություն զարգացնեին, դղյակներ սարքեցին, փոխանակ երկիր ծաղկեցնեին, օլիգարխներին խնամեցին, սոցիոլոգը համաձայն չէ։ Դրանք գելի սիրտ էին, առուցի սիրտ էին գերե, հա, որ դղյակ են կառուցում։ Թույլը տրված է նրանց, նա ունեն արտոնություն, համակարգն է ստեղծել է դրանցը, թե չէ պետության դեմ դուք լսել եք, որևէ մեկը կարողնա թպրտա կամ քեպրտա, հա՞։